Մոր և մանկան կենտրոնի աշխատակազմի անունից շնորհավորում եմ Ամանորը, ցանկանում եմ այս տարի թող շատ կանայք մայրանան և շատ հայմանուկներ լույս աշխատեն։ Թող նոր տարին ձեր ուրախները մտնին, հույսով, հավատով և սիրով նվերաբերելով առողջություն, հաջողություն և մեծ երջանկություն։ Հարգելի հայրենակիցներ, շնորհավոր նոր տարին և սուրբ ծնունդը։ Թող գալիք 2015 թիվը բոլորիս համար լինի երջանկության տարի։